Ադրբեջանական կողմն այսօրվանից Գորիս-Կապան ճանապարհին մաքսակետեր կտեղադրի, ահա քարտուղար։ Նրանք այդ հատվածում սահմանային եւ մաքսային հսկողության ցործարույթ իրականացնեն։ Ադրբեջանական կողմը հայկական կողմին տեղեկացրել է, որ այսօրվանից դիշերը 12-ից սկսած Գորիս-Կապան ճանապարհի հատվածում իրականացնի սահմանային եւ մաքսային հսկողության ցործարույթ, այսինքն մաքսակետեր կտեղադրվի։ Այս մասին Հանրային հերոստանգերությանը տված հարցազրույցում հայտնել է Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Ուզում եմ հայտարարել, որ հայկական կողմը իևս համապատասխան քայլեր կձեռնարկի ճանապարհի այթհատվածում կտեղադրին մաքսային եւ սահմանային հսկողության ցորսարույթների իրականացնող կետեր։ Այդ աշխատանքները մենք նախապես արդեն սկսել ենք, որբիսի այդ ուղությամ աշխատ ենք, բայց քանի որ ինչպես հայտարարվել է արդեն, պատրաստ է Կապան-Տաթև ճանապարհը, այնտեղից էլ կամ Գորիս կամ Երևան կարելի ասել անվտանգ շահագործվող ճանապարհ ունենք։ Այլ entrankային ճանապարհն այնևս պատրաստ է, ինչպես ապրանքներ տեղափոխելու, այնպես էլ այլ տեսակի ցանկացած ավտոմեքենայի համար։ Հատ կարևոր է որ նոր կառուցված ճանապարհ է ասել է Ախը Քարտուղարը Արմեն Գրիգորյանն ասել է որ Գորիսկապան ճանապարհին գտնվող համայնքների շուրն ու խորտան ճակատենի համար աշխատանքներ են կատարվում որ դրանց ճանապարհները բարեկարգվեն այսուն դրանք ասֆալտապատ չեն բայց մոտ ժամանակներում ըստ Ախը Քարտուղարի ասֆալտապատ կլինեն Արմեն Գրիգորյանը կրկին վստահեցրել է, որ տարածաշրջանային կոմունիկցիաների ապահովաշրջապակման տեսանկյունից միջանցքային տราմապանությամբ որևէ հարց չի կննարկվում։